Սա բարև երկիրն է եւ մենք երկուսով այս պահին սկսում ենք շրջել աշխարհով մեկ հասկանալու համար ինչ հետաքրքիր իրադարձություններ են կատարվում այս օրերին։ Գնում ենք Ֆլորենցիա, որտեղ Ուֆիցի պատկերասրահը, որտեղ գտնվում են վերածննդի դարաշրջանի լավագույն գործերը, դատի է տվել ֆրանսիացի դիզայներ Ժան-Պոլ Գոտիեին այն պատճառով, որ դիզայները իր հավաքածուում օգտագործել է Բոտիչելիի Վեներայի ծնունդը կտավը, առանց արտոնագրի, փաստորեն։ Պատկերասրահը պահանջում է 100 000 եվրոյի վնասի փոխհատուցում, քանի որ նույնիսկ նախազգուշացումից հետո հայտի դիզայները ոչ վճարել է թույլտվության համար, ոչ հագուստը հանել վաճառքից։ Համարցակ է բավականին։ Ես իհարկե կարծում եմ, որ աշխարհահռչակ ֆիլմերի համար զգեստներ կարած, ինչպես նաև շատ հայտի մարդկանց համար զգեստներ կարած Գոտիեն պարզապես մոռացել է այդ գումարը վճարել կամ չի ստացել նախազգուշացում, որովհետև դա այնքան փոքրիկ սխալ է, կարծում եմ չարժե դրա համար այդպես փախարակել դիզայներին։ Իդեպ մթնոլորտը շիկացած է նաև Վաշինգտոնի արվեստի թանգարանում։ Այստեղի հետազոտողների խումբը բացահայտել է, որ հոլանդացի նկարիչ Յան Վերմերի Ֆլեյտայով աղջիկը կտավն իրականում նկարչի վրձնին չի պատկանում։ Նշենք, որ Յան Վերմերը առավելապես հայտնի է Մարգարտե ականջողով աղջիկը կտավով։ Նաև ավելացնենք այս ամենին, որ Վերմերի ստորագրությամբ աշխարհում գոյություն ունեցող շուրջ 40 կտավից եւս մի քանիսը միգուցե հեղինակին չեն պատկանում։ Հետաքրքիր առեղծված, որի մասին կարծում եմ մենք կլսենք ժամանակ հետո, ամեն դեպքում կբացահայտվի այս ամենը։ Այո, ոչինչ չի մնում։ Շարունակում ենք, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես գերմանական Ֆրանկֆուրտ քաղաքում կայացավ Եվրո 2024-ի որակավորման փուլի վիճակահանությունը։ Վիճակահանության արդյունքում Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմը ընդգրկվեց Դ խմբում, որտեղ կմրցի Խորվաթիայի, Ուելսի, Թուրքիայի եւ Լատվիայի հետ։ Խմբերում առաջին եւ երկրորդ հորիզոնականը զբաղեցրած թիմերը կնվաճեն Եվրո 2024-ի ուղեգիր։ Մնացած 3 ուղեգրերը կխաղարկվեն ազգերի լիգայի 2022 թվականի խաղարկության արդյունքում ձևավորված play-off փուլում։ Որակավորման փուլի հանդիպումները կանցկացվեն 2023 թվականի մարտ ամսից մինչև նոյեմբեր։ Եվրոպայի առաջնությունը կկայանա 2024 թվականի հունիսի 14-ից հուլիսի 14-ը։ Ֆուտբոլային մեծ տոն ու տրամադրություն, որ մենք կվայելենք սիրելիներս 2024 թվականին։ Ֆուտբոլ նայում ես։ Ոչ, Հայկ։ Շատերին ճանաչում եմ, ովքեր չեն սիրում հետևել ֆուտբոլային խաղերին, բայց եթե հարցը վերաբերում է աշխարհի առաջնության այն էլ գոնե կիսաեզրափակիչ կամ եզրափակիչ խաղին, ապա բայց կարողանում եմ ոգևորել կողքից, գոռալ այսպես։ Նույնիսկ եզրափակիչ հանդիպումը չես նայ։ Ոչ, եթե շատ անկեղծ։ Շնորհակալություն։ Ես թեպետ ֆուտբոլ չեմ սիրում, բայց այս պահին կշարունակեմ ֆուտբոլային թեման, որովհետև այստեղ նաև խոհանոցն է միջամտել։ Ֆուտբոլ խոհանոց, հետաքրքիր է։ Ֆուտբոլ խոհանոց, թվում է թե տրամաբանական կապ չկա, բայց իրականում կա։ Պեպ Գվարդիոլան կատակով առաջարկել է Էրլինգ Հոլանդի հորը նշանակել Մանչեսթեր Սիթիի խոհարար։ Մարզիչն ակնարկել է, որ ցանկանում է, որ Ալֆինգեն Լազանյա եփի ամբողջ թիմի համար, եթե դա է որդու հաջողության գաղտնիքը։ Հոլանդը Մանչեսթեր Սիթիի կազմում անցկացրած 13 խաղում դարձել է 20 գոլի հեղինակ։ Նորվեգացին պատմել է, որ խաղերից առաջ հայրիկը իր համար լազանյա է պատրաստում։ Մենք կարող ենք Էրլինգի հորը առաջարկել, որ պատրաստի թիմի համար։ Եթե սա է գոլերի գաղտնիքը, ապա ես պատրաստ եմ տնորենների խորհրդի նախագահին համոզել, որ նրան հրավիրեն այստեղ։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ գաղտնիքը մեկը չէ։ Գվարդիոլայի խոսքն է մեջբերել Sky Sports-ը։ Դե փորձը փորձանք չի, թող փորձեն եւ տեսնեն Լազանյան ամբողջ թիմի համար կտա արդյոք այդ օգուտը թե ոչ։ Հայ ֆուտբոլիստի համար որը կլիներ հաջողության գաղտնիք, Տոլման։ Տոլման կամ հայկական ավանդական խորովածը, չգիտեմ, մի խոսքով։ Շարունակենք, սիրելի հեռուստադիտողներ, Օսկարակիր դերասաններ Ջուլիա Ռոբերտսի եւ Ջորջ Քլունիի մասնակցությամբ Tom Steppi Draft ռոմանտիկ կատակերգությունը ընդամենը 3 շաբաթ։ Երեք շաբաթում կինովարսույթում ավելի քան 60 միլիոն դոլար է հավաքել։ Իդեպ սա Հոլիվուդի գեղեցիկների համատեղ 5-րդ ֆիլմն է, իսկ այդ բոլոր ֆիլմերի հանրագումարը գերազանցում է 1 միլիարդ դոլարը։ Իդեպ Ջուլիան եւ Ջորջը արդեն 20 տարվա ընկերներ են եւ ծանոթացել են Ocean-ի 11 ընկերները ֆիլմի նկարահանումների ժամանակ։ Այդ այստեղ հիշենք, որ Ջորջ Քլունին երբ Երևանում էր, Հայաստանում էր, եթե հիշում ես, Ավրորա մրցանակակ
Bashkutyan zhamanak na asum er Hayastani koghkin em, yes Hayastanin shat sirum em yev vorpes yerakhtagitutyun kartsum em bolorus karogh en gnal kinotheatroner yev ditel ais filme. Gone Hanun, Gone Hanun, ayo, nra sirun Hayastani nekatmam. Sharjvum enk arach yev parzvum e ashkharum metsatsel e elektrakan avtomekinaneri pahanjarkam. Tesla-ն սեպտեմբերին մատակարարել է չինական արտադրության 83,135 էլեկտրական մեքենա, գերազանցելով իր ամսական ռեկորդը։ Վաճառքի ցուցանիշը օգոստոս ամսվա համար աճել է 8%-ով և ռեկորդ սահմանել Tesla-ի Շանհայի գործարանի համար։ Այստեղ ուզում եմ նաև մի փոքր լուրիկ, այսպես ասել, պարզվում է, որ Tesla-ի տնորեն Elon Musk-ը այնքան հարուստ է, այնքան բավարարված է, որ որոշել է հիմա էլ օծանելիք թողարկել, իսկ գիտես ինչ բույրով։ Ինչ։ Այրված մազերի բույրով, լսել է իր նման բան։ Այրված մազերի բույրով օծանելիք, ոչ, չէի լսել։ Այն շատ թանկարժեք չէ, $100-ից է կարծեմ սկսվում։